ARM Robotics հայաստանյան 17-րդ առաջնությունը լոգիստիկան ապագայի քաղաքում խորագրով մեկնարկեց նոյեմբերի 17-ին Դիլիջանի միջազգային դպրոցում։ 2008 թվականից ARM Robotics-ը կազմակերպվում է Հայաստանում առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության նախաձեռնությամբ։ ARM Robotics մրցույթը յուրօրինակ հարթակ է ռոբոտաշինությամբ և ծրագրավորմամբ զբաղվող երիտասարդների հմտությունները, ունակություններն ու գիտելիքները ցուցադրելու համար։ Ռոբոտիկան մի քիչ բարդ ուղղություն է, բայց մենք իրեն կամաց-կամաց դարձնում ենք ազգային սպորտաձև, մրցաձև, ինչի է դա կարևոր, դեռ 2008 թվականից միշտ ինդուստրիալ ավտոմատացումը կարևոր դեր է զբաղեցրել բոլոր տնտեսություններում։ Մեր մոտ ավելի շատ զարգացել է թվային ավտոմատացումները, բայց այսօր այդ թվային ավտոմատացումներին բոլորին հաղթում է արհեստական բանականությունը։ Մրցութային դաշտում թիմերի ստեղծած ռոբոտները պետք է լուծեն մասնագիտական խնդիրները, օգտագործելով նախապես ծրագրավորած ավտոմատ լուծումներ։ Կազմակերպիչների կարծիքով կարևոր է, որ երեխաների մոտ վաղ տարիքից ճարտարագիտության ուսուցմանը զուգընթաց ձևավորեն ստեղծողի ու արտադրողի մտածողություն։ ARM Robotics 2025 մրցույթին մասնակցում էին թիմեր Հայաստանի բոլոր մարզերից, ներառյալ Ջավախքից։ Թիմերում ընդգրկված էին արմատ ճարտարագիտական աշխատանոցների աշակերտները։ Արդեն 17-րդ տարին է, ինչ Հայաստանում անցկացվում է ARM Robotics ինքնավար ռոբոտների բացառաջնությունը ու սովորաբար մասնակցությունը շատ լայն է լինում։ Այս տարի ռոբոտները պետք է լուծեն լոգիստիկայի խնդիրներ, այսինքն բեռների տեղափոխում, բեռաթափում եւ այլն, ու այս ամեն ինչը ինքնավար ռոբոտների եւ աջակից ռոբոտների միջոցով ու ամբողջ Հայաստանից ստացել ենք 170-ից ավել հայտեր թիմերի մասնակցության համար եւ մարզային եւ Երևանյան եւ Ջավախքից մասնակցություն ունենք։ Սկզբում մարզային փուլերով 6 տեղերում ֆիլտրվել են լավագույնները եւ այսօր եզրափակչում 30 թիմեր մրցում են իրենց դեմ 2 տարիքային խմբերով ավագ եւ կրտսեր։ ARM Robotics-ը շարունակում է լինել կարևոր հարթակ, որտեղ աշակերտները ցուցադրում են իրենց հմտություններն ու պատրաստվում ապագայի տեխնոլոգիական մարտահրավերներին։